Այս տեսանյութում լինելու են հանելուկներ եւ գլուխկոտրուկներ, որոնք կստուգեն ձեր գոյատևման հմտությունները։ Ձեզ անհրաժեշտ կլինի օգտագործել տրամաբանությունը եւ ճարպկությունը, որպեսզի ողջ դուրս գաք ոչ հեշտ իրավիճակներից։ Եթե հետաքրքրեց, ապա հավանեք տեսանյութը եւ անպայման բաժանորդագրվեք ալիքին, իսկ դրանից հետո կարող եք անցնել տեսանյութին։ Ձեզ առևանգել են եւ փակել սենյակում, թողնելով միայն մեկ համբուրգեր եւ դույլ։ Առևանգողները տվյալ պահին քնած են եւ դուք հնարավորություն ունեք փախչելու։ Ձեր առջեւ 4 դուռ է։ Նրանցից բոլորը վերջում կարող են ձեզ ազատություն պարգևել։ Բայց սկզբում ցանկացած դռան հետևում ձեզ սպասվում է մահացու փորձություն։ Առաջին դռան հետևում հրդեհ է։ Դուք առանց դժվարության կարող եք հաղթահարել դա կրակմարիչի օգնությամբ։ Բայց ձեզ դա չունեք, հակառակ դեպքում այդ դռնով անցնելով դուք կայրվեք։ Երկրորդ դռան հետևում ձեզ սպասում է վայրի ցեղը, որը սպանում է ցանկացած անծանոթի։ Երրորդ դռան հետևում ձեզ սպասում է վայրի արջը։ Չորրորդ դռան հետևում խորը ջրավազան է, որտեղ կան մի քանի քաղցած կոկորդիլոս։ Որ դուռը պետք է ընտրեք, որպեսզի փրկվեք։ Եվ այսպես, որպեսզի դուրս գալ ազատության, դուք պետք է կատարեք մի խորամանկ քայլ։ Սկզբում անհրաժեշտ է շեղել կոկորդիլոսներին համբուրգերի օգնությամբ։ Մինչև նրանք իրար մեջ կպայքարեն ուտելիքի համար, դուք կարող եք դույլը լցնել ջրով եւ դրա օգնությամբ մարել առաջին դռան հրդեհը։ Իսկ հետո դուրս գալ ազատության։ Ջեքին առևանգել եւ փակել են առանց պատուհանների եւ դռների փոքր սենյակում։ Առևանգողը շատ է սիրում հանելուկներ։ Դրա համար նա Ջեքին բաց կթողնի, եթե նա կարողանա ճիշտ գուշակել իր գլուխկոտրուկը։ Ջեքի աչքերը փակված են այնպես, որ նա ոչինչ չի տեսնում։ Նրա առջև դրված է ափսե, որի վրա կա 7 կանաչ խնձոր եւ 11 կարմիր։ Առևանգողի հանելուկը հնչում է այսպես. Ինչ նվազագույն քանակի խնձոր պետք է ափսեից վերցնի Ջեքը, որպեսզի հաստատ վստահ լինեք, որ նրա ձեռքում կմնա 2 խնձոր միանման գույնի։ Ճիշտ պատասխանը շատ ավելի հեշտ է, քան ձեզնից շատերը մտածեցին։ Կապ չունի թե ընդհանուր քանի խնձոր կա ափսեում։ Կարևորն այն է, որ այնտեղ կան միայն 2 գույնի խնձոր։ Այսինքն, եթե Ջեքը իր ձեռքում վերցնի 3 խնձոր, նրանց մեջ հաստատ կլինի 2 միանման գույնի։ Խիզախ հետազոտողը պատրաստվում էր արշավի դեպի հյուսիսային բևեռ։ Նա հավաքեց սարքավորումները եւ այլ անհրաժեշտ իրերը։ Մնացել էր միայն ընտրել տեղաշարժվելու ձևը։ Հետազոտողին ունի 3 տարբերակ։ Առաջինը ձիերով սահնակ, երկրորդ տարբերակը սահնակ շներով եւ երրորդ տարբերակը գնալ ոտքով։ Այս տարբերակներից որը ընտրի հետազոտողը, որպեսզի հասնի հյուսիսային բևեռ եւ կարողանա հետ գալ։ Ձիերը տեղաշարժվելու հիանալի տարբերակ են, բայց հյուսիսային բևեռ հասնելու համար դա այնքան էլ լավ տարբերակ չէ։ Առաջին հերթին նրանց ունեն նեղ սմբակներ, որոնք ջարդելու են սառույցը։ Իսկ երկրորդ հերթին նրանք շատ են քրտնելու, որը այդ պայմաններում կարող է դառնալ բազում խնդիրների պատճառ։ Գնալ ոտքով նույնպես այդքան էլ ճիշտ չէ։ Մարդիկ ընդունակ չեն երկար ժամանակ իրենց հետ տանել ծանր բեռեր, մանավանդ հյուսիսային բևեռի պայմաններում։ Ամենաճիշտ տարբերակը կլինի շներին ընտրելը։ Նրանք ի տարբերություն ձիերի ընդունակ են գնալ բարակ սառույցի վրայով։ Նաև շները չեն քրտնելու, քանի որ նրանց մոտ բացակայում է քրտնագեղձերը, այնպես որ դուք ճիշտ եք պատասխանել, եթե ընտրել եք շներին։ Ասպետը մի քանի տարի բանտարկության մեջ էր հին ամրոցում։ Նա անարդարացի մեղադրված էր եւ երկար ժամանակ մշակել էր փախուստի ծրագիր։ Վերջապես նրան հաջողվեց փախչել։ Ազատության հասնելու վերջին խոչընդոտը 3 դռներ էին։ Ասպետը գիտեր, որ դրանցից 2-ում իրեն սպասում է քարե ամուր պատ եւ միայն մեկում երկար թունել, որը տանում է ազատության։ Նրան ունի բանալի, որը համընկնում է բոլոր կողպեքներին, բայց դա շատ հին է եւ կարող է բացել միայն մեկ դուռ, որ դուռը ընտրի ասպետը, որպեսզի փրկվի։
Ամենաճարպիկները կարողացան տալ ճիշտ պատասխան։ Պատի վրա կա մոմեր եւ հենց նրանք կարող են օգնել գտնել ճիշտ ելքը։ Ասպետը պետք է հանի մոմերից մեկը եւ մոտեցնի յուրաքանչյուր դռան կողպեքի անցքին։ Կրակը շարժվելու է միայն այն անցքի մոտ, որտեղ կա երկար թունել, քանի որ այնտեղ քամի է փչում։ Մնացած դռների հետևում քարե պատ է եւ իրենց կողպեքների մոտ կրակը անշարժ է մնալու։ Երեկոյան Մայքլը ավտոմեքենայով մի քաղաքից գնում էր մյուսը։ Նրա հեռախոսի մարտկոցը նստեց եւ արդյունքում նա մոլորվեց։ Երթևեկելուց 1 ժամ հետո նա հասավ փոքրիկ ճանապարհային հյուրանոցի եւ որոշեց այդտեղ գիշերել։ Մտնելով ներս նա հանդիպեց մի տղամարդու, որը ներկայացավ որպես վարիչ։ Մայքլը միանգամից նկատեց, որ հյուրանոցում ամեն ինչ կասկածելի տեսք ունի, բայց ավելի շատ նա վախեցավ, երբ ուշադիր նայեց վարիչին, ինչը այդքան անհանգստացրեց Մայքլին։ Այս հարցի ձեր պատասխանը գրեք մեկնաբանություններում։ Տեսնենք, թե ձեզնից քանիսը կարողացան գուշակել։ Տղամարդը զանգահարեց ոստիկանություն եւ ասաց, որ իր վրա մահափորձ են կատարել։ Ինչ որ մեկը փորձել էր նրան սպանել եւ գողացել էր իր պայուսակը, որի մեջ կար մեծ գումարներ։ Ոստիկանությունը տեղ հասավ։ Տուժողը մանրամասն պատմեց, թե ինչպես է ամեն ինչ կատարվել։ Իր ասելով, ինքը մեջքով շրջված էր խանութի ցուցափեղկին եւ սպասում էր իր ընկերոջը, որին պետք է փոխանցեր պայուսակը։ Անսպասելի իրենից մի քանի մետր հեռավորությամբ հայտնվեց դիմակով մի տղամարդ։ Նա հանեց ատրճանակը եւ սկսեց մոտենալ տուժածին, իսկ հետո լսվեց կրակոց։ Մի քանի վայրկյան հետո, արթնանալով շոկային իրավիճակից, տղամարդը հասկացավ, որ փամփուշտը անցել է իր կողքով, իսկ գումարով պայուսակը արդեն չկար։ Ոստիկանները ուշադիր նայեցին հանցանքի վայրը եւ հասկացան, որ տղամարդը ստում է եւ ինքն է կազմակերպել այդ հանցանքը։ Ինչպես նրանք դա հասկացան։ Եթե ուշադիր էիք, ապա կարողացաք բացահայտել այս գործը։ Տղամարդը ցույց տվեց, որ ինքը մեջքով էր կանգնած ցուցափեղկին, իսկ կրակող հանցագործը հենց իր դիմաց էր։ Համապատասխանաբար իր հետևի ցուցափեղկը պետք է ջարդված լիներ, կամ էլ նրա վրա գոնե պետք է անցք լիներ փամփուշտից, բայց այնտեղ ոչինչ չկա եւ նշանակում է տղամարդը ստել է։
Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Եթե ցանկանում եք էլի հանելուկներ, ուրեմն անպայման հավանեք տեսանյութը եւ բաժանորդագրվեք ալիքին։ Հաջողություն, կհանդիպենք շուտով։